Ամբողջ խնդիրը նրանում է, որ այո, մենք չենք դժգոհել մեր ստացած քվեից մեծ հաշվով, բայց մենք միշտ տարակուսանք ենք հայտնել մեղմասած այն թվականակի վերաբերյալ, որը որ հրապարակվեց եւ իբրև թե կատարեց ընտրություն։ Ցավոք սրտի, այո, շատ բան տեղի ունենում տեղամասից դուրս։ Հատկապես նախորդ օրերին, այ հիմա օրինակ սկսվում է ցուցակների հետ կապված։ Դրա համար մեկական առնվազն, իսկ որոշ տեղեր կրկնակի կամ երրորդի անգամ ավել մարդիկ լինել նկարահանելու են նաև այն ինչ տեղի ունենալու տեղամասից դուրս։ Իսկ այսօրվանից շատ ավելի թեժ նախապատրաստվում ենք փակցվող ցուցակներով զբաղվելու անմիջապես։ Տեսնենք թե ինչ տեղ ունի։ Ինչո՞ւ ասեցիք, որն է երաշխիքը, որ այս անգամ դրանք հրապարակվեն, կգնան ճիշտ ուղղությամբ։ Ասում եմ, ակնկալում եմ, որ տեղամասից դուրս տեղի ունեցող երևույթները կնկարահանվեն եւ կհրապարակվեն տեղամասում, տեղամասի ներսում։ Բարեբախտաբար թե ցավոք սրտի չեմ կարողանում այս պահին կողմնորոշվել, ամեն ինչ տեղի ունենում շատ ավելի լավ, քան ազդում է արդյունքում ընտրությունների որակի վրա։ Այն ինչ կատարվում է եւ դա նորություն չէ, կատարվում է տեղամասից դուրս։ Այս անգամ դրա համար են սահմանված լինելու հատուկ մարդիկ, ովքեր որ նկարանող սարքերով փորձելու են արձանագրել։ Եթե կուսակցություններ կան, որոնք կուրծք են պատռում, ներողություն արմունքներ են կրծում ընտրությունների որակի համար, ես ուզում եմ իրենց հարց ուղղել եւ բնականաբար բարև Երևան Դաշինքին է հարցն ուղված, որովհետև ձեր փոխանցված իրենց մեղադրանքին եմ սա հնչեցնում։ Ինչու են իրենց հանձնաժողովների տեղերը հանրապետական կուսակցության անդամներով լցվում։ Եթե որևէ մեկը պատրաստ է հերքել սա, հրավիրում եմ իրեն բանավեճի հրապարակա, ոչ թե բանավեճի, այլ փաստեր դիտարկելու։ Կվերցնենք այդ փաստերը անուն առանուն, կնստենք լրատվամիջոցների եւ հանրության ցանկացած այլ շահագրգեր ներկայացիչների հետ եւ կփորձենք պատասխանել այդ հարցին։ Լսեցիք, չէ՞, ինչ ասեցի։ Հետևաբար, նրանք, ովքեր անկեղծորեն շահագրգիռ են, որպեսզի ընտրությունների որակը լինի բարձր, կխոսեն ոչ միայն նրա մասին, ինչը արվում է սև քարոշչության նպատակով, սեփական զանգվածի վրա ազդեցության հնարավորության անհնարինության, ավելի ճիշտ պարագայում այլոց հանդեպ սև քարոշչություն իրականացնելու նպատակով, այլ կկատարեն կոնկրետ քայլեր, օրինակ իրանց հանձնաժողովների տեղերը չեն վաճառի ուրիշներին, կրկնում եմ, եթե որևէ մեկը կասկածում է, կնստենք լրագրողների ներկայությամբ փաստեր կբարձրացնենք, ուրեմն թող մտածեն այ դրա մասին։ Ինձ համար եւ իմ բազմաթիվ թիմակիցների բացարձակապես միևնույն է, ով կկատարի խախտում, այդ թվում ընտրակաշարքի մեջ ներգրավել, որ կուսակցությունից էլ որ լինի, թող կրի պատասխանատվություն։ Բոլոր փաստեր ունեցողները պիտի դիմեն ոստիկանություն։ Ես ինքս էլ պատրաստ եմ օժանդակել։ Ո՞ր քաղաքական ժողովրդություն վախեցնել։ Ովքեր ունեն վախենալի կերպար, վախենալու տեսք, վախենալու պահ։ Դա վերաբերում է հանրապետականությանը։ Դա վերաբերում է բոլոր նրանց, ովքեր ունեն վախեցնելու միջոցներ եւ վախենալու կերպար են։ Լավ, հաջորդ հարց։ Այո։ Հարվածին ներկայացրեք։ Զոր օրինակ աշխատանքից ազատված մարդիկ։ Զոր օրինակ սեփական, այո, սեփական ձեռքով դիմումներ գրած մարդիկ, բայց ձայնագրություններ ինչպես են պարտադրվում այդ դիմումները գրել։ Պարտադրվում են ես տնօրենների կողմից, ովքեր հարում են ունեն հստակ կուսակցական պատկանելիություն։ Քրեական պատասխանատվությունը լինելու անխուսափելի։ Օրինակ, ինչպես եղել է անցած նախորդ խորհրդանական ընտրությունների ժամանակ բազմիցս, եթե որևէ մեկը փորձի որևէ մեկին արգելել նկարահանում դիտորդին կամ լրագրողին կամ այլ ցանկացած տեղամասում գտնվելու իրավունք ունեցող մարդուն արգելել նկարահանում իրականացնել, անմիջապես ենթարկվելու է համապատասխան պատասխանատվության։ Իսկ նկարահանման արդյունքում ֆիքսվելու է ցանկացած խախտում, ընդամենը ժամեր անց քրեական պատասխանատվության են ենթարկվել այդ մարդիկ։ Դա վերաբերում է նաև բոլոր օրենքով արգելված այլ ճնշումներին ու ազդեցություններին։ Երբ որ ունենան փաստեր, ես դրան կներկայացնեմ և լրատվամիջոցներին, և իրավապահ մարմիններին։